Լույսը բարի է, ողջույն սիրելիներս, օրհնում եմ ձեզ Տիրոջ անունով, Տերը օրհնի և պահի ձեզ, Տերը պայծառեցնի իր երեսը ձեզ վրա, Տերը խաղաղություն տա ձեզ, հալելույա. Շարունակում եմ իմ խոսքի թեման, ես խոսում եմ 8-րդ թշնամու մասին, որը Տերը մեզ զգուշացրեց. Մատթեոս 7-րդ գլուխ 1-ից 5-րդ խոսքերը. Մի դատեք, որ չդատվեք, որովհետև ինչ դատաստանով, որ դատում եք, նրանով պիտի դատվեք, և ինչ չափով, որ չափում եք, նրանով կչափվի ձեզ։ Եվ ինչու քո եղբոր աչքի միջի շուղը տեսնում ես, և քո աչքի միջի գերանը չես նշմարում։ Կամ ինչպես կասես քո եղբորը, թող շուղը աչքիցը տանեմ, և ահա քո աչքի մեջ գերան կա։ Կեղծավոր, առաջ քո աչքիցը գերանը հանիր, և հետո մտի կտաս քո եղբոր աչքիցը շուղը հանելու։ Սուրբ բանը շներին մի տակ, ոչ էլ ձեր մարգարիտները խոզերի առաջ գցեք, որ նա կողջ չտան իրենց ոտքերով և ետ դառնան ձեզ պատառեն։ Դատավոր, այսօրվա իմ վերնագիրը սա է, շատ դեպքերում սիրելիներս, գիտեք, սա արդիական է, բոլորիս կյանքում լինում է, մենք դառնում ենք դատավորներ, և վատը գիտեք նաև, որ մենք առանց անբաստանյալի ենք դատանում։ Այս հասկացակ կարծում եմ, ում մասին խոսում ենք, տեղում չէ, և մեկի հետ սկսում ենք մենք քննել, վերլուծել, դատել, դատապարտել, և այլ, մի գուցե ինչ-որ բան ճշմարտություն կա, բայց ցիելներս դա բումերանգ է։ Աստծո խոսքը ինձ և քեզ սովորացնում է չդատել, ինչու, որովհետև բումերանգ է, կդատվես։ Եվ նաև մի խոսք էլ է ասում, արդիական, խոսում է աչքի միջի շուղի և գերանի մասին։ Սիրելիներս, ասեմ ձեզ, մենք փորձում ենք մեր աչքի գերանը թողած ուրիշի աչքի շուղը հանել, կամ հակառակն է լինում շատ դեպքերումը։ Սիրելիներս, հենց որ մեր աչքի միջի գերանը հանենք, ուրիշի աչքի միջի շուղը էլ չենք տեսնի, ինք իրան դուրս կգա։ Այնպես որ չլինենք աչքի միջի շուղ հանողներ և դատավորներ, Տերը տվեց, սրանք գիտեք ինչ է, սրանք և որ եղկավ մեր կյանքում, մենք սկսենք ամբողջ օրը զբաղվել դատելով, դատերով, դատերից հեռու սիրելիներս, դատերը մերը չեն, օրհնությունն են մերը, ներելն է մերը, սիրելն է մերը, հալելույա, օրհնում եմ ձեզ Տիրոջ անունով, հավիտյան փառք մեր Աստծուն, ամեն։